Եվ ական ինքնակառավարման անունով ուրենքին Ամբարասխան, Լինոս Մինդայի քաղաքապետարան ներկայացնում է բյուջեքովություն ծասային եւ երկանդային մասին։ Այսօր Լինոս Մինդայի մունիցիպալիտետի ավականիում կայացավ հերթական նիստը։ Նիստին ավականու անդամներից բացի ներկայ էին նաև քաղաքապետարանի ֆինանսա-բյուջետային ծառայության պետ Սամվել Արզումանյանը, էկոնոմիկայի ծառայության պետ Սայաթ Մկոյանը, իրավաբանական ծառայության պետ Խորեն Ավետիսյանը, առողջապահության և սոցիալական ապահովության բաժնի պետ Ջեմալ Իխմալադեն և այլ ներկայացուցիչներ։ Օրակարգում դրված էր 4 հարց, որոնք ընդունվեցին միաձայն։ Այսօր օրակարգում ունենք 4 հարց։ Հարցերը հետևյալն էին. Առաջի հարցը վերաբերում էր մունիցիպալ բյուջեի մեջ մասնավոր փոփոխություններ մտցնելու։ Հիմնական փոփոխությունները վերաբերում էին գյուղական ծրագրերի նախագծեր պատվիրելու ժամանակ լրիվ գործ ավարտելու համար որոշ կմայներ չէին երեկել։ Պրոյեկտը իրականացնելու, նախագծը իրականացնելու համար այդ պատճառով ներառել ենք բյուջեի փոփոխման մեջ և հաստատել ենք փոքր-փոքր գումարների մասին ներ խոսքը, երբ որ կարիք չկա շեշտելու, քանի որ դուք ձեզ կտրամադրվի բյուջեի փոփոխությունը։ Երկրորդ հարցը վերաբերում էր սոցիալական պակետի, այսինքն օնկո հիվանդների բոլորին արդեն կտրամադրվի համապատասխան օգնություն, որն նախատեսած էր սոցիալական պակետով, բայց նշած էր, որ միայն քիմիոթերապիա ընդունողներին, բայց հիմա մենք որոշում ենք կայացրել, որպեսզի վերաբերվի բոլոր ոնկոհիվանդներին։ Երրորդ հարցը, մեր մունիցիպալ շենք շինությունը տրամադրված էր տևե պարվանային, որի ժամկետը անցել էր և նոր դիմել էր տնօրենը նոր թույլտվություն համաձայնություն տալու, որպեսզի 2 տարով և նորից շարունակվի պայմանագիրը, և մենք տվեցինք մեր համաձայնությունը, որպեսզի շարունակվի, քանի որ պարվանան ծառայում է մեր մունիցիպալիտետի բնակչությանը, ինֆորմացիա է տրամադրվում ռում և կատարում իրեն գործը բավականին լավ։ Եվ հարց 4-ը, իրավախախտումների ակտի մասին որոշում ուներ կայացրած 2018 թվականի մեր ավականին, ավականու համար 1216 որոշումը չեղյալ համարեցին, քանի որ մենք նախքին նիստի ժամանակ ընդունել էինք որոշում իրավախախտման ակտերի մասին, որը մեկը մյուսին հագասում էր։ Այդ պատճառով առաջին 18 թվականի որոշումը չեղյալ համարեցինք, որպեսզի լիարժեք գործի հիմնական օրենքների համապատասխան որոշումը։